Բարև ձեզ, թույլ տվեք եւս մեկ անգամ ողջունել։ Շատ եմ կարևորում, որ այս կարգի բոլոր հարցերը հարցադրումները իրենք ամենայն, այսինքն լայն քննարկումներին ենթարկվեն եւ մասնակցեն բոլոր շագրգիր ուժերը, սկսած պետությունից, սկսած օրենս դիր մարմնից եւ վերջացած հասարակության ներկայացուցիչներից։ Այսօր մենք քննարկում ենք մի հարց, որը ըստ էության առնչվում է շատ կարևոր մի դրույթի հետ, որի մասին նախորդ ելույթ ունեցողները ասացին, դա հաշտեցումն է։ Հաշտեցում, ինչ ենք մենք փորձում հասկանանք հաշտեցում բառի տակ։ Մենք փորձում ենք հասկանանք, որ այն բոլոր թե ապօրինությունները, թե հանցագործությունները, ինչու ոչ, չընդունելը, չհամաձայնվելը, որ պետք է գա հասարակությունը մի պահ, որ մենք կգանք ինչ-որ մի կոնսենսուսի։ Սակայն այսօր մենք ունենք մի հասարակություն, որը, եւ դա պետք է բարձրաձայնել, կիսված է։ Կիսված է եւ այսօր չէի ուզում ասել, բայց չեմ կարող ասեմ, այդ գույնային, չգիտեմ, երանգավորումների, այդ սևեր սպիտակներ եւ այլն եւ այլն եւ այլն։ Այո, ոչ մեկի հանդեպ մեղադրանք չեմ հնչեցնում, սակայն մենք ունենք այսօր մի իրողություն։ Հասարակությունը կիսված է եւ յուրաքանչյուր գործընթաց պետք է իր մեջ ներառի անպայման այդ ռիսկերի հաշվարկումը, որովհետեւ եթե Աստված ոչ անի, ներդրվի ինչ որ մի մեխանիզմ, որը կխորացնի այդ հասարակության մեջ տարանջատումը, դա կբերի շատ ծանր հետևանքների։ Դրա հետ մեկտեղ միանշանակ դատական համակարգը պետք է բարեփոխվի։ Միանշանակ պետք է ներդրվեն մեխանիզմներ, որոնք թույլ կտան, որ մենք բոլորս, եսի նկատում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, համ այդ հաշտեցման ճանապարհով գնանք, համ արդարության ճանապարհով գնանք։ Սակայն դրա այդ մեկտեղ մենք պետք է իմանանք եւ գիտակցենք մի բան, գայթակղությունը վերցնել եւ ամեն ինչ ջարդ ու փշուր անել, մշել ինք շատ բարձր է։ Սակայն ինչ արվում է, ինչ արվելու է, ինչ որոշման մենք գալու ենք, մենք եսի նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ինքը պետք է լինի բացառապես օրենսդրական եւ օրինական դաշտում։ Ճիշտ ասած, լսեցի այսօր բոլոր մասնագետներին եւ մի քիչ sense տարակուսանքի մեջ եմ, որովհետեւ լսեցի, եթե կան էքսպերտներ, եթե խոսալու են, խնդրում եմ պարզաբանեն, տեսեք, գոյություն ունի արդարադատություն, հա, այդ անցումային արդարադատություն եւ անցումային ժամանակաշրջանի արդարադատություն, դա երկու տարբեր եզրույթներ են, բացարձակապես տարբեր եզրույթներ են։ Խնդրում եմ, եթե կան, բացատրենք, որովհետև մենք այսօր որ խոսում ենք, մենք պարզապես չենք շփվում իրար հետ, այլ փորձում ենք հանրությանը նաև բացատրել, թե ինչ ընթացքներ են լինելու։ Դրա հետ մեկտեղ երկու վարկյան կխնդրեմ, դրա հետ մեկտեղ ճշմարտության կոմիտեներ, ճիշտ ասած դա էլ լսեցի, խորհուրդ կտամ կարդալ Ջորջ Օրուելի 1984 թիվ վեպը, գիրքը, եւ այնտեղ կա մի շատ հետաքրքիր բան, երբ որ օրինակ ճշմարտության նախարարությունը ճշմարտությունով չի զբաղվում, ես ուզում եմ, որ մենք գնանք, եւ դա բնականոն է, եւ դա ճիշտ է, միայն օրենսդրական ճանապարհով, միայն օրենքի մեջ, որ հանկարծ ճշմարտության կոմիտեները չվերածվեն ուրիշ կոմիտեների։